թվականին, այն որ հայ-թուրքական արձանագրությունները խաղարկում էին, այս պոռնիկներին, այս դաշտանները, որ եկել էին հրապարակը, բան էին արել, գրավել էին, մոտիկացա, ասի, ձեր կուսակցության ղեկավարները պոռնիկներ են, թուրքի շինված ատխոդներ։ Հրանտ Մարգարյան, այնտեղ Հրաչե բան, սաղ, в общем, թափեցին, Բալավիտ, ինչ ես անում, Ռոբերտ ջան, չհասկացա, ասի։ Ասի, գալիս եմ մենակ, վարա, ձեր կուսակցության հանրապետական, մանրապետական հավքվեք հազարներով։ Մենակ գալիս եմ, տեսեք, չոթքի բան եմ ասում ես ձեզ։ Հետս ընկերներ են եղել, մտել ենք նաև դաշտանների կուսակցություն կոչվածը։ Մտնում է ձեր կուսակցություն, մեկ էլի կուսակցություն, փաստերով ներկայացնեմ, որ բոլորը թուրքի շինված պիդռներ եք։ Եթե ես սխալ եմ, սաղ կուսակցություններով ինձ ինչ ուզում եք արեք։ Եթե չէ, գալիս եմ սաղիդ հաթած եմ, դնեմ սեղանի վրա, հաթած սաղիդ շինելու եմ։ Բան ավելի ամոթա, ինչ ամոթա է, պիդռներ, արա, տարակ երեխեքին մատաղ արեցիք, ամոթա։ Այսօրվա օրով երեխեքին տարակ մատաղ արեցիք, ամոթա։ Ո՞րն է ամոթ, որ ես ձեզ այս փաստերով ներկայացնում էի, լցնում էի բերաններդ, ականջներդ, աչքերներդ, կոխում էի, խիչ էիք ձեն հանում, արա։ Հա՞։ Հարց եմ տալիս, արա, այ պիդռներ, այսօր դուրս եք եկել, իմ բանաձևերը գոռում եք։ Ազգային ազատագրական, ոնց թե, դուք եք տարել երեխեքին մատաղ անում, այ բոզի ծնունդներ։ Էս իշխանությունը, էս ռեժիմը ձերն է, ձերն է, այ բոզի վաստակներ։ Դուք այսօր եկել եք, իմ բան եք, ազգային ազատագրական պայքար եք, ումից եք ազատագրվում։ Ով ումից եք ազատագրվում, մեր ազգից եք ազատագրվում։ Այ պոռնո զավակներ։ Էս ինչ կապիկություններ եք անում, արա։ Փաստաթուղթը, փաստաթղթեր են։ Հատուկ քննչական պետը, քննչականի պետը, ազգային գլխավոր դատախազն է պատասխանում։ Ասում է, իմ լիազորությունների մեջ չի մտնում։ Էլ չեմ ասում ազգային ախոռ, մախոռ, բոլորին ուղղված է, կարդացի ձեզ։ Կարդամ նորից մի հատ լսեք։ Հեսա կարդամ լսեք։ Ազգային ժողովի նախագահի, գլխավոր դատախազի, ՀԱՑ տնօրենի, նախագահի, նախագահ կոչված է։ Մասոններին բերում է իր Բաղրամյան 26-ում։ Բաղրամյան 26-ում իրա շինում են։ Դուք էլ ծափ եք տալիս։ Մեր նախագահան, առաջին նախագահան, երկրորդ նախագահան, երրորդ։ Արա պիդռներ, արա դուք էլ եք պիդռեր։ Արա շլյուխաներ, արա դուք էլ եք շլյուխաներ։ Ձեր հետ ինչ ձևի խոսեմ։ Ես հարց եմ ատ, ես ձեզ համար, դուք ում համար, այ պիդռներ, արա, է։ Դուք ում համար եք, արա։ Ում շահերն եք պաշտպանում, այ պոռնիկներ, ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս։ Քանի տարի է գոռում եմ, կոկորդս ճղում եմ, արա։ Դատական պրոցեսներով տանում եմ, էս սրա նրա հետ վատանում եմ, էս համակարգի, էս պիդռների հետ դառել եմ, ոնց որ ասած, դուշման։ Դուք ում համար եք, արա, այ պիդռներ, արա։ Ում շահերն եք պաշտպանում, արա, այ սուկաներ։ Դուք էս երեխեքին, որ տարաք, ձեր երեխեքին, որ տարաք մատաղ արեցիք, այդ դուք եք մեղավոր։ Դուք եք մեղավոր։ Մարդ կասում է, պարոն Սիվանյան, գնացել եմ իմ երեխուն, բանա, սրսկել են, բանա, ձեռերը թփրտում է, դողում է, ասում է։ Ասում եմ, քանի անգամ եմ ասել, չգնաս վակցինա անել չտաս։ Հա, պիտի լսեի, ես չհասկացա։ Գնա մեռի արի սիրեմ արա, այս ապուշ եք արա, լսում եք արա։ Կամ երեխուն, աղջիկ երեխուն սրսկել են, երեխեն դառել է ինվալիդ։